Լարված ես ոն։ Չէ, ուղղակի նոր ծանոթությունները միշտ էլ պատասխանատու են։ Մանավանդ երբ որ փեսացուցիչների հետ ես ծանոթանում։ Ան ես տեսնում եմ, որ դու լարված ես, բայց հավատա դրա կարիքը չկա։ Մերոնք շատ հանգիստ։ Ասացի լարված չեմ։ Կներես չէի ուզում։ Բացկը դուր ինձ ու հանգստացի։ Ան, մենք ադեկվատ նորմալ մարդիկ են ու վստահ են, որ քեզ շատ են սիրելու։ Ես կարող եմ ոչ ոք իրանցից վատ բան չտեսել։ Ես ինչ մարդ եմ։ Ես ինչ վերաբերում կես գործես դու։ Լիլիթ, Լիլիթ ինչ ա եղել։ Ինչի՞ է զկան պատարակաղը ոչ թե աչից երրորդը դրված, այլ մեջտեղում։ Չէ՞ որ մենք ձուկը որպես երկրորդ ուտեստ ենք մատուցելու։ Ինչ կմտածի այդ աղջիկը մեր մասին։ Չի ասի ովքեր են այս անգրագետ չոբանները։ Ստելա, կարծում եմ դու չես մոռացել, թե այսօր ում հետ ենք ծանոթանալու։ Չէ, չի ասի, ընդհանրապես մենք այսօր ձուկ չենք մատուցելու։ Ո՞ս թե չենք մատուցելու։ Գայանե, արի այստեղ։ Տիգրան, հանգստացի։ Խոհարարին ես եմ ասել, որ այսօր ձուկ չմատուցի։ Կարողա մեր հարսիկը ձուկ չի սիրում։ Ո՞ս թե չի սիրում։ Նարեկին սիրում ա, չէ՞։ Ուրեմն ձուկ էլ պիտի սիրի, որովհետև Նարեկը հորոսկոպով ձուկ ա։ Պապ, Աննան ձուկ սիրում ա, խնդրում եմ, վերջացրեք, հա։ Նարեկ, դու մի խառնվի, հա։ Տղա ջան, ինչի՞ չէիր զգուշացնում, որ մենակ չենք։ Ճիշտն ասած, փորձում էի, պապ ջան, բայց… Բարով եք եկել, ես Նարեկի մաման եմ, իսկ այս ջղային ձուկը… Ձյան, Նարեկի պապան եմ։ Այդ քո ասացի մեջ միայն մի բանն է ճիշտ, որ Նարեկի պապան եմ։ Ես ոչ ջղային եմ, ոչ ձյաձյա, առավել ևս ձուկ։ Համեցիր աղջիկ ջան, զգա քեզ ինչպես քո տանը, բայց ոչ կադաստրով իհարկե։ Կատակ ես, ես կատակ սիրող մարդ եմ, ու մեկ էլ ձուկ։ Բարև ձեզ, ես Աննան։ Տեսնում ես Ստելլա ինչ շնորհքով աղջիկ է, դեռ երկու րոպե ինչ ոտքա դրել մեր տուն, արդեն բարևում է։ Լավ էլի Տիգրան, երեխեն դեռ մեր տուն չմտած, արդեն ինչքան վատ կող կար ցույց տվեցիր։ Ո՞նց, ես դեռ քաղաքականությունից չեմ խոսել։ Կլինի դու ընդհանրապես չխոսես։ Լավ, լռում եմ, ոնց որ ձուկ է։ Աննա ջան, կներեք մեր պապային, դե մենք մի փոքր լարված ենք, ամեն օր չի, որ հարսիկ ենք դիմավորում, համեցեք։ Մամ ջան, ես Աննան եմ, բերի ուղղակի մեկին եմ իր սենցերում։ Լիլիթ, պապ, Լիլիթը դիմեցնոր լացելով դուրս եկավ աշխատանքից։ Հա, ոչինչ, ոչինչ, առաջին անգամը չի, դուք նստեք, ես հիմա կգամ, կնամ նրա հետ խոսեմ։ Ջան, ուզում եմ շնորհակալություն հայտնել քեզ։ Ինչի համար, պարոն Տիգրան։ Դե թեկուս նրա համար, թե ինչպես համես, չափված ձևաց, անաղմուկ ու էսթետիկ ես հավաքում իտալական թանկարժեք սպասել։ Ինչ կասեք, ո՞նց էր։ Կարծում եմ ռիզոտոն մի փոքր չոր էր, իսկ սնկապուրը դյուզնիչ մացուցիկ։ Կարծում եմ մացուցիկ բառին դյուզնիչ արտահայտությունն էր համահունչ, բայց թթուն բոմբ էր, խզարել եք։ Հիմա հասկացա ինչ նկատի ունեք, ամեն ինչ շատ համեղ էր, շնորհակալություն Գայանե ջան։ Աննա ջան, մեր Նարեկը ճիշտ է չխոսքանը, բայց մի փոքր քո մասին պատմել է, դե նա մաթեմատիկական առարկաներից ավել ուժեղ, պատմողական առարկաներից այդքան էլ ուժեղ չէ, այդպես որ խոսքը տրվում է քեզ, կպատմես քո մասին։ Դե ինչ ասեմ, ավարտել եմ Երևանի Գեղարվեստի ակադեմիան, աշխատում եմ հրաշալի ընկերությունում, որպես գլխավոր դիզայներ, ամեն ինչ շատ հրաշալի, ամեն ինչից շատ գոհ եմ, բացի աշխատավարձից։ Ասեմ ինչ ունես, ամուսնացի տնօրենի հետ։
վստահեմ աշխատավարձը լավ կբարձրանա։ Okay. Կյանքում լինում են առաջարկներ, որոնցից հրաժարվել ուղղակի անհնար։ Աննա ջան, իսկ ծնողներդ Նարեկին հավանել են։ Կներես, ան մոռացել էի ասել։ Աննայի ծնողները մահացել են ու 20 տարեկանից Աննան միայնակ ապրում։ Ոհ, կներես, Աննա ջան, մենք չգիտենք։ Մենք չգիտենք, որ մեր տղան այդ աստիճան թույլա պատմողական առարկաներից։ Պապ, մամ, սուրուշներ խմեք ու մենք դուրս գանք։ Վայ, բայց ինչի այդքան շուտ, նոր եք եկել, համեն աղջիկներով դեռ չհասցրեցին բամբասել։ Աննա ջան, կգաս գնանք խոհանոց։ Ես կպատրաստեմ, ես լավ եմ սուրճ պատրաստում։ Վայ, չէ, ես կսարքեմ, բայց ինչի համար է։ Լիլի ջան, մենք քո սուրճը ամեն օր խմում ենք։ Թող աղջիկը պատրաստի։ Միգուցե քեզ գերազանցի, հասկացա։ Դե, բախտդ փորձի։ Հետո էլ մենք քեզ շատ սիրեցինք, այնպես որ հաճախակի արի։ Վայ, քիչ էր մնում օրանայի։ Դուք սուրճը պատրաստեք, ես հիմա կգամ։ Նարեկ ջան, ոնց ուզում եք, այդպես էլ արեք։ Աննային միջև իրենց տուն կուղեցես։ Այ, Միչալյոց, որտեղ է ապրում Աննան։ Թումանյան, Սայատնովա, Մոսկովյան։ Այս պահին Աննան էլիտար թաղամասում ապրում վարձով։ Ուղղակի տանտիրուհին այնպեսի պայմանով է տվել տունը, որ իննից ուշ չի կարա գնա ու հյուր չի կարա ընդունի։ Մի խոսքով, եթե հիմա ես ամեն տուն չտանեմ, ստիպված ինքը պիտի մնա մեր տանը։ Տղա ջան, մեր ուզածնին հենց դա է։ Այ, Միչալյոց, շարունակելով այս թեման, ասեմ, որ մենք ընտանիքով խորհրդակցել ենք ու տալիս ենք մեր ծնողական օրհնությունը եւ անհամբեր սպասում, թե երբ է անցնելու այս երկու ամիսը, որ մի լավ հարսանիք անենք։ Այսպես համեստ ճաշակով փոքր շնայած Բաղդասարյանին պիտի հրավիրենք։ Դրանց որ հրավիրեմ, Սիմոնյանին է պիտի կանչեմ, Աշոտիչին էլ չմոռանամ։ Սուրճի հաշիվը բերեցիք։ Ձեր հաշիվը փակ է։ Չնայած թեյավճարից չէի հրաժարվի։ Հետո էլ ժամը 9-ին մենք արդեն փակ ենք։ Այս փոքրիկ նվերը քեզ համար մեր կողմից։ Շատ ուրախ ենք ծանոթության համար։ Շուշուտ կգաս մեր տուն, լավ։ Շնորհակալ եմ դիգինստեր։ Լավ, սուրճն էլ խմենք ու մենք դուրս գանք։ Հազար 200 դրամ քուրիկ ջան։ Էնար, ախր գիտես, որ լարված եմ։ Շատ իզուր, ես քեզ ասեմ, որ առաջին տպավորությունը բոմբ էր։ Մտածում ես երանքի ցավանեցին։ Անկեղծ ասած, ոչ։ Կատակ եմ անում, չհավանեցին է, սիրեցին։ Ինչ գիտես։ Որովհետև մաման երեք նվեր էր պատրաստել ու ամենամեծը տվեց քեզ։ Ես էլ իրեն սիրեցի։ Նար կլինի, նվերը թողնեմ մեքենայի մեջ, ուղղակի դժվար կարողանամ տատիկին առանց բռնվելու պատմեմ նվերի պատմությունը։ Խնդիր չկա, վաղը հետս կբերեմ օֆիս։ Դե լավ, գնամ, քանի ուշ չի, հա։ Բարի գիշեր, ապակա տիկին Մովսիսյան։ Բարի գիշեր, ներկա պարոն Մովսիսյան։
ախպերներ հիմա լսեք ինչ եմ առաջել։ Ինչա որ բրա։ Արասում հանյանը խոսածը։ Հրան վիզը կփորձեմ արասում պեսարա։ Բարևանա ջան։ Շուտ անալա դու։ Արա քանը քրած մարտածու։ Արա ձեննել դուտը կարասուս մոնացե կորոտ։ Ամեն երկու ժամից Սիտասոնը պոտոսոնը Չես բերանած ջուր առեկանն է։ Իսկ բացի այդ բերանից ջրից ուրիշ բան չես առել։ Քուրիկ։ Ինչի ուշացար։ Այսօր մի քիչ երկար մնացի։ Այդ որ ուշ ես վերջացնում։ Հողը դնեն երկարացնում։ Եթե նկատի ունես ավելացում, ապա այո, ավելացրել եմ։ Երևում է, այսօր շարում ես կեչուպով ա։ Ուշի, չխոլս կորելա, վաղը թազ են կառնես։ Ինչ դու ախպեր ես, ակերը, չէ խոր եմ ախիր դիրան։ Նիվ, ես դու է խոսալ գիտես, հա, ածես ճան։ Դե որ տանց խոսալ գիտես, աղջկա տաստիրակի ուրյա վրա խոսա, ոչ թե իմ երեխեքի, որ ձեր են առում։ Ես գիշերվա կեսին ուտելիք հաբերում, որ չաղան։ Ուզում ես խոսալ, ես ակ խոսալ։ Բարե, դուք ձեզ որ ես ճաբով սոխով եմ սիրում։ Ուրա ճաբով ես միսի սոխը, հմ, նորմալ ես։ Ավա, ես եմ բացի։ Ինձ ես արևս։ Լավ է։ Ես քեզ ինչ եմ բերել։ Մերսի շատ, շատ եմ սիրում քեզ, բոլորից շատ, պոպիտից էլ շատ։ Ես գաբիս լարիմ լույսա։ Հեջ ինձ չի քաշը, հեջ։ Ասեմ իմանաս, այդ լույսը ինձ անիսա։ Դու մի հատ տան լույսի վարձը մուցի, հետո նոր խոսա լույսից։ Գրիգոր չէ լուսավորիչ։ Նարեկ ջան, հարսնացուդ շատ լավն էր, ես և հայրդ շատ հավանեցինք։ Պապից եմ սովորել ճիշտ ընտրություն կատարելը։ Այդ տղա, էդ հիմա ինձ կոմպլիմենտ տարեցիր, թե մամայիդ։ Ատի։ Ինձ դարդ արեղե սրտիս, որ ընտանիք չունի։ Հա, ես էլ թեթև ուզվեցի։ Որովհետև զգացվում ա, որ չափված ձևաց աղջիկա։ Ինչքան հասկանում եմ, լավ դաստիարակություն ա ստացել, ինտելիգենտ ընտանիք ա ունեցել։ Աննա ջան, մյուս անգամ բուրչիտո բեր էլի, մի տեսակ էդ իսպանիական կուղտնային կարոտը լինի։ Նախ բուրչիտո չի, բուրիտո է, հետո էլ բուրիտոն մեքսիկական է, այ հավ։ Ասենք Մեքսիկա ու ինչ են խոսում, են այ հավուհի։ Ճիշտ ասում էլի իսպանացին, մուչաչայի մազերը երկարը խելքը կարճ։ Իսպաները խոսացողից նայ, ես այ չինական իսպանացի։ Այս տարի էլ չի ստացվում հայ երազանքներիդ երկիր գնալը։ Ձեր առ, ձեր առ, այ երբ որ գնամ, խոսքի եկող… Խոսքի եկող երբ եք։ Այդ ասվեր նավսես հաստատ չեմ գնա։ Եվո, մի հատ լավ ձև ասեմ իսպանիա գնալու։ Հրել։
Հուրմետի հին ավանդական ձևերից մեկ այլի կոչում աշխատանք։ Որով ընդում մեծ աշխատանքի աշխատավարձ ես տարում, դրա դիմաց փող են տալիս, այդ փողը հավաքում ես ու հետո գնում ես հանգստանալ։ Ի՞նչ մի ընդարձակվար։ Մամջան, քո տղեն կարենք, իրա թասի բը պահի։ Ուրեմն ասեմ, գրիշ ձա, եթե իմ պապական տունը չվաճառվեր որոշ մարդկանց անհաջող բիզնեսմեն լինելու պատճառով, ես հիմա այդ տունը գրավ կդնեի ու այդ փողով Իսպանիա մի հատ գազան բիզնես կանեի։ Բայց իմ հակով ա ուրիշի ձեռի տակ աշխատելը, ես այդ տղեն չեմ։ Ունեցվար պապա, մտ պապան զվի։ Ես ձեզ կարևոր բան ունեմ ասելու։ Տեսա՞ր, տղես ոս պորտադրում արեք։ Այ, չեք տենում սուշից թորի եմ անում, մի քիչ սուշ մնացեք։ Չէ, գո դու էլ մարդ չես դառնա։ Քես երեխա քեզ խացին կպտամ։ Մի հատ երեխուս խոցին կպել ես, ես չստիկ կկպցնեմ գիտեսոր։ Էսում թողնա։ Իմն է 100%։ Կներեք, ուղղակի ուրիշ կերպ չէի կարա ձեր ուշադրությունը գրավեի։ Լավ, սա տենում ինչ է եղը բալես։ Ես ձեզ կարևոր բան ունեմ ասելու։ Եթե մասին բլա ասատինամ, ինչ է եղել։ Ես երկու ամսից գնում եմ Կանադա։ Հետ ինչ, երբ, որտեղ, ոնք։ Երկու ամսից Կանադա։ Ես ճիշտ լսեցի։ Երկու ամսից գնում ես Հերիկջի, նա Կանադա։ Բա ոնց ես գնալու, Աննա ջան։ Դա իրականում կուզեի հումորանեի ու ասեի ինքնաթիռով, բայց ոնց հասկանում եմ, այստեղ ուրախ բաները տեղ չունեն։ Մեր վիրոպը լուրջացեք որոտ, շատ կարևոր հայտարարություն կա։ Աննա ջան, այդ կանադյան, Իսպանիայից հեռու ա թե չէ։ Ինձ մի հատ կմանրամասնես ինչ ա նշանակում քո գնալը ու այդ Կանադան։ Իհարկե, մեր օֆիսի աշխատողներից մեկին շատ ա դուր եկել, թե ոնց եմ իր երեխային պահում։ Ու մեկնում են երկրից, ինձ էլ բարձր աշխատավարձով հրավիրում են իրանց մոտ աշխատելու։ Հլը նա է, ով առավոտի ծիրիկուն տանջվի, երազի, ով գնա Կանադա։ Բա որտենց հեշտ ու հանգիստ կնումես, դա մեզով ա կերտալ։ Իրականում իմ գնալով ոչ մի բան չի փոխվում, հակառակ ամեն ինչ ավելի ա լավանում։ Դե աշխատավարձս բարձրանում ա, բնականաբար ձեր գերի որակն էլ ա բարձրանում։ Չգիտեմ դուք ինչ եք մտածում, բայց լիշնի ես կողմեմ կառավարության զարգացման ծրագրին։ Օրեցօր ամեն ինչ թանգանում ա, մեր պրիբլը պտի շատանա թե չէ։ Պրինցիպի ես էլ եմ կողմ, եթե հեռախոսից մոդելը թարմացնես, արդեն հինա երկու օրվա։ Տենց տենց, Իսպանիայից Բորնի վերջի մայկա ու ես էլ եմ կողմ։ Ձեր արևս, ամեն ինչ լավ կլին։ Դու քո աստծին հավատում ես, մեր ընտանիքին ճանաչողը ոնց կարա ասի, որ ամեն ինչ լավ ա լինի։ Դե ճիշտ, ամիքից շափազանցնում եմ, բայց ամեն դեպքում լավատեսությունը չի խանգարի, չէ՞։ Ես շուտ կվերադառնաս։ Չեմ կարող խոստանամ, բայց խոստանում եմ, որ մինչև գնալս քո համար մի հատ սմարթֆոն կառնեմ, որ մենք միասին խոսենք, ու այդ կլինի մեր փոքրիկ գաղտնիք։ Կամ էլ կփակե Գևի հերթական տանիքը։ Thank you.
ես արևս։ Ոխի բենզին էլի, ոխի։ Շնորհակալ եմ Լիլիթ ջան, որ մտնես տուն, Արեգին փոխանցիր, որ մենք ուշանում ենք։ Դա։ Էդ դու ես ուշանում։ Իսկ ես ոչ։ Ոնց, դու դեռ տնային հագուստով ես։ Մեր տնօրենը մի ոսկե հանձնավորություն է։ Հետս մոտ է ինձ կների, բայց այլ քո դեպքում պատիժան խուսափելիալ եմ։ Ես նույնիսկ կարամ ասեմ, թե ինչ պատիժա սպասվում։ Ոնց հասկանում եմ, ես պիտի տաքսի կանչեմ, որովհետև Ամոսինս առավոտից ջրիկացել է ու ինձ թողել է տաքսու հույսին։ Այնպես խիսեն շուտ վերջացավ ես Մեղրամիսը, բայց լավ մեղր էր, չէ, մարզիվների մեղրը։ Բա չէ գիտես, Մեղրամիսը տենց բան է, շատ արագ է անցնում։ Մանավանդ, որ ոչ թե մեկ ամիս ատևում, այլ ընդամենը երկու շաբաթ։ Ան դու չգիտես, որ գործը խեղտում է, չէ ինք կարա երկար մնայի։ Բա որ խեղտում է, ինչ ես միջև հիմա տնային հագուստով։ Ես այսօր Չայնիում Չայնիզների հետ հանդիպման եմ, բայց դու մի անանգ ստացի, պապայի վարորդին ասել եմ, հեսա կգա քեզ կտանի։ Օքեյ։ Մուկուջ, ասախուջուջ, ապեմ ես ինչով եմ սրանցից վատը, որ ինչի պտի իրենք ստեղ ապրեն, ես արավիտակ մերնեմ։ Որ վաղթին դասրդ լավ սովորած լներ, կաղողա դու ես անստաններում ապրեր։ Որովհետև Մովսիսյանների հարսը լավ վել ծիտա։ Այդ տղա հանգստացի ինչ ես դու ստալի։ Քեզ երեկվանից ասում եմ, մեր Գևորիկի քուրն է։ Ամեն լարջ ընկերույս է եղել։ Բամ ինչ ներկա իսկ անի կտչի։ Որտև ես սրանց պես հարուս չեմ։ Աննա ջան, ընջայել է ծանոթ, է։ Չէ, չէ, ինչ ծանոթ, չնայց որ խնդրեմ մեկ րոպեով կկանգնեք Սամվել ջան։ Հեսա մեքենան կանգնացնեմ, հետո ինչքան ուզում ես կկանգնեմ։ Այդ ես քեզ պետք է հարցնեմ, Գևոր, ինչ գործում ես ստեղ։ Գևորը ես չեմ։ Հա, բայց Կանադայում ես, մենակ չասես Տորոնտոյի խանութներից աղբորդ համար Իսպանիայի զբորնիի Մայկա Տրուսիկ ես գողացել ու քեզ դեպորտ են արել։ Գևլսի, Գնա Թումանյանի վրա ինքո սիրած տեղը, ինձ սպասիլ, ա։ Ախր այ Աննա ջան, հիմա ես ոչ չզանգեմ քո պապային, իմ մամային, այն խառը երեխուն, մենք հավաքվենք, նորմալ աշխալ ուսանք տանք։ Ոչ մի պետք չի զանգել։ Գնա, ինչ ուզում ես պատվիրի ու սպասի ինձ, լավ։ Adios.